Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Լավ, մենք ինչ անենք այս փրչախմբի ձեռը, այս քրչախմբի, որ ազատվենք սրանցից։ Բնականաբար թեման երեկ եւ այսօր հնչեցվող պաշտոնակություններն են։ Այստեղ մի քանի վարկած կարող է լինել։ Օրինակ, ասենք, որ սա բեմականացում է եւ որպեսզի նորից վերընտրվեն։ Դուք մի բացառեք, որ այս հրաժարական տվածներից ոմանք, եթե ոչ բոլորը, նորից կարող են վերարտադրվել այլ պետական բարձրաստիճան պաշտոններում։ Երկրորդը, սա խորտակվող նավը լքվում է, քանի որ երևի թե սպասվում է Հայաստանին շատ մոտ ապագայում շատ վատ իրադարձություններ, եւ սրանք խելամիտ են եղել եւ լքել են խորտակվող նավը։ Եվ երրորդ վարկածը, իմ կարծիքով, ինչպես միշտ, Նիկոլը իրեն փրկում է յուրայիններին գլխատելու, թևատելու, խայտառակելու միջոցով։ Սրանք այդ երեք իմ ունեցած հիմնական վարկածներն են, որոնցից գուցե եւ որևէ մեկը չի համապատասխանում իրականությանը, գուցե եւ ավելի վտանգավոր բան կա, որ չենք կանխատեսում։ Հրասարա տախմար գրառում ես, Նիկոլի։ Ուրեմն, բա ես շնորհակալություն եմ հայտնում ձեր պետականաշինության մեջ ունեցած ներդրման համար։ Այդտեղ լսի է, բա որ պետականաշինության մեջ ներդրում են ունեցել, դու ես մարդկանց խես ազատում աշխատանքից, հա՞։ Սա բացարձակապես չի հասկանում ինչ ա խոսում։ Այս չուլ, այսինքն բան չար ուժերից լեղապատար Նիկոլը չի հասկանում ինչ ա խոսում։ Նորից եմ հարցնում, այդտեղ, եթե այդ մարդիկ պետականաշինության մեջ ներդրում ունեն ու դու էլ նրանց ծառայության համար շնորհակալություն ես հայտնում, դու խես ես մարդկանց աշխատանքից ազատում։ Մաքուր չէ։ Ինձ թվում է, այստեղ մի խաղ է տարվում եւ ժողովուրդը պետք է պատրաստ լինի այդ խաղին։ Ուրեմն, մի վարկած էլ կա, շատ ավելի վտանգավոր վարկած, բայց գուցե եւ անհրաժեշտ։ Երևի Նիկոլը ուժայիններից բոլորից միաժամանակ, բացի գլխավոր դատախազից, ազատվելով, հավանաբար սրանով հրավեր է անում, ասում է, եկեք գրավեք, ինչ եք ուզում էլ, գրավեն ինչ որ ուժեր, որոնք ստանձնեն Հայաստանի կործանման պատասխանատվությունը։ Այս վարկածն էլ կա։ Բայց բոլոր դեպքերում Հայաստանում Ադրբեջանի արտակարգ եւ լիազոր դեսպան Նիկոլ Փաշինի այս պահվածքը արժանի չէ հարգանքի եւ սա պետք է հետաքրքրի ազգային անվտանգության ծառայությանը։ Ինչ առումով, որ պետք է լինի հարգելի պատճառ ուժային կառույցների ղեկավարներին պաշտոնից ազատելու համար։ Հայաստանի Հանրապետությունում գործում է օրենք հանրային ծառայության մասին, որի համաձայն հանրային ծառայությունը պետք է լինի հրապարակային։ Հիմա Նիկոլը պարտավոր է այդ դժբախտ երկոտանին, պարտավոր է հրապարակել այն պատճառները, որոնց արդյունքում ինքը պաշտոնազրկում է ուժային կառույցների ղեկավարներին։ Ինքը չի ասում դա, հավանաբար նորից եմ կրկնում, ուզում ասել, տեսեք, չունենք ներքին գործերի նախարար, չունենք հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ, չունենք այս, չունենք այն, եկեք գրավեք, կան գրավեն, որ ասի, դե ինձ ինչ անեմ, եկան գրավեցին, դե ով որ գրավելա, իր վրա էլ մնում է Հայաստանի Հանրապետության ապագայի համար պատասխանատվությունը։ Մենակ չեմ ուզում եթերում լացնել, մեղքս գալիս է Աղազարյան Հովիկը, էդի հիշում եք, որ ասեց, ես ամեն գնով պետք է հայտնվեմ ազգային ժողովում Էլինորից, որտեվ հիպոթեք եմ վերցրել, պետքա հիպոթեքը հասցնեմ ավարտեն։ Ես մտածում եմ, այդ խեղճ մարդը ո՞նց է իր հիպոթեքը ավարտելու, եթե հանկարծ այսօր կամ վաղը վայր դրեց իր տխրահրճակ մանդատը։